Թրթուրի կոշկը։ Բայց մի օր թրթուրը կոչեց իր 10 կամ 12 կոշիկներից մեկը։ Առանց կոշիկ շատ էլ դժվար քայլել, ոտքը ցավում էր ու մի քիչ կաղում էր։ Նա գնաց Սարի մոտ ու ասաց. «Սար, ինձ մի հատ կոշիկ կտաս»։ Սարը հենց նոր կոշիկներ գնել, այնպես որ 5 կոշիկներ սիրով տվեց Թրթուրին։ Բայց Սարի կոշիկ այնքան փոքր էին ու ցավացնում էին Թրթուրի ոտքին։ Սարի կոշիկները վերտվեց շակաություն, ասաց ու գնաց գետի մոտ։ Ոտքը դրեց Սարը ջրի մեջ, որ հանգստանա, մեկ էլ տեսավ գոտին։ «Գոտին, ինձ մի հատ կոշիկ կտաս»։ Բայց գոտի կոշիկներ մեծ եղան Թրթուրի ոտքի։ Հետևի ադասեց գոտի կոշիկներ շակաություն ասաց ու գնաց մեր երեխոտեր միջի ցատ կոտերով դուրս թլավ մորեղը իր կայմիր փայփլում կոշիկներով։ Թրթուրը շատ հավանեց մեր կոշիկները։ «Մորեղ, քո կոշիկներից մեկը կտաս»։ «Հայ-հայ», ասաց մորեղը։ Բայց մոր կոշիկները սասոպի քիլում էին ու ավելի էին ցավացնում։ Արդեն ուշ երկու է, Թրթուրը շատ էր հոգնել կոշիկ բոլ ուրենում, նախ փաթաթվեց տերևի մեջ, գնաց բոլ բոժուշակի ու մի լավ հանգստան։ Շուտով խորը քունը խպշ, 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 անցան ու էր շապատ։ Անցան օրեր, Թրթուրը մի սոսոպեր երազ տեսավ։ Այն մասի, որնքը կոչեր իր բոլոր կոշիկները, ում մնացել ոտա բոբիկ։ Թրթուրը վեր թլավ ու էպ դուս եկավ բոժոշից, տեսավ, որ ինքը թիթել է, դարձել կարող է, թե չէ, իրեն էլ կոշկներ պետք չէ, նա եթե վետ հապարել ու գնաց, որ ինք պատմելու, թե ինչպես է Թրթուրից ստացել թիթել։ Մարդի շել։ Լուսնի մասին, լուսնից փափկիկ շողքով։